Հապ զորավարժությունները Հայաստանում անցկացնելն այս իրավիճակում նպատակահարմար չէ Երևանի համար, Փաշինյան։ ՀԱՊԿ-ը կպարզաբանի Հայաստանի դիրքորոշման մանրամասները զորավարժությունները չանցկացնելու վերաբերյալ պեսկով։ ՀԱՊԿ միացյալ շտաբը դիտարկում է զորավարժություններն այլ երկրում անցկացնելու հնարավորությունը։ Խաղաղության կարելի է հասնել տարածաշրջանում հարաբերությունները փոխելով, Փաշինյան։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եւ նրա ներկայացուցիչները պետք է զբաղվեն Լեռնային Ղարաբաղի հարցով, մենք էլ նրանց պետք է աջակցենք, Հայաստանի վարչապետ։ Ճապոնիայի դեսպանը մտահոգություն է հայտնել Լաչինի միջանցքի իրավիճակի վերաբերյալ։ Կուտերեշը վերահաստատում է կոչը ապահովելու Լաչինի միջանցքով ազատ ու անվտանգ տեղաշարժը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ այսօր Արցախից Հայաստան է տեղափոխվել բժշկական օգնության կարիք ունեցող 3 անձ։ Սուրեն Պապիկյանն ընդունել է Եվրամիության տեխնիկական գնահատման առաքելությանը։ Միացյալ Նահանգները խորապես անհանգստացած է Ադրբեջանում ընդդիմադիր գործիչների կալանավորմամբ։ Price